Հիմա տեսեք, այո, ուղղակի ներդրումների հետ կապված ասել էկոնոմիկայի նախարարությունը, հիմա տեսեք, օրինակ ես 2 օր առաջ գրեցի, որ Արչին բանկը 300 միլիոն դոլարի եվրոբոնդ է թողարկել եւ 300 միլիոն դոլար մտել է Հայաստանի Հանրապետություն։ Մի գործարքով 300 միլիոն դոլար, դա օտարերկրյա ներդրում է։ Իսկ ինչ վերաբերվում է ուղիղ օտարերկրյա ներդրումներին, գիտեք ինչ, ես ձեզ մի բան ասեմ։ Հիմա օրինակ Երևանում բանը, այդ ինչ էր, Golden Palace հյուրանոցը վիճակագրության մեջ արձանագրված է եղել որպես ուղղակի օտարերկրյա ներդրում։ Եվ վիճակագրության մեջ արտահայտվել է հենց այդպես։ Ճիշտ է։ Եվ ես այդ անկումը ուղիղ այդ մասով բացատրում եմ դրանով, որ կոռումպացված փողերի ներդրում օֆշորներով պտտած պակասել է, որովհետև կոռուպցիոներները մտածում են, որ չարժի դա անել։ Եվ դա լավ է, որովհետև հիմա գալիս է ուղիղ տնտեսական նորմալ իրական ներդրումներ Հայաստանի Հանրապետություն։ Եվ կշարունակի գալ, որովհետև տնտեսական այն իմիջը, որ այսօր ունի Հայաստանի Հանրապետություն, նախկինում երբեք չի ունեցել։ Եվ սա չի կարող իր հերթին ավտոմատ չներգրավել բան օտարերկրյա ներդրումներ։ Եվ հաջորդ հարցը, քանի որ խոսեցիք օտարերկրյա ավիափոխադրումների մասին, որոնք մուտք են գործում Հայաստան, 1 տարի առաջ, եթե հիշում եմ, ասում էիք, որ ազգային ավիափոխադրող մեզ հարկավոր չէ, դրա վրա մեծ գումարներ ծախսել հարկավոր չէ, կենտրոնանալ դրանց վրա պետք չէ։ Այսօր եք նույն մտքին, թե մեզ ես եմ այդպիսի բան ասել, ես ընդհակառակը ասել եմ, որ կարծում եմ, որ Հայաստանին պետք է ազգային ավիափոխադրող, ուղղությամբ աշխատանք։ Բայց տեսեք, մենք պետք է հասկանանք, իսկ դա ո՞նց պետք է մենք ապահովենք։ Մենք պետք է փող դնենք, ազգային ավիափոխադրող ստեղծենք, որը 3 տարուց կսնանկանա, գլխներից կդառնա նոր հայկական ավիաուղիներ եւ արմավիա։ Ոչ, մենք տնտեսական դաշտը, տնտեսական իրավիճակը պետք է բարելավենք։ Մենք այսօր Հայաստանում զբոսաշրջիկների ամեն տարի երկնի շաճեր ենք ունենում։ Դա ճանապարհը, որ ի վերջո ի հայտ գա ներդնող տեղական, ով հայկական դրոշով, իհարկե մենք պատրաստ ենք նաև քննարկել, թե ինչով կարող ենք մենք աջակցել, բայց այդ աջակցությունը պետք է զարգացման աջակցություն լինի, ոչ թե կոնսերվացման աջակցություն, որ ամեն տարի կառավարությունը գան ասեն, դե փոխտուր, թե ես սնանկանում ենք։ Ryanair-ը իռլանդական ավիաընկերություն է, ո՞նց է ստեղծվել։ Զրոյից ստեղծվել է։ Մենք ուզում ենք, որ մրցունակ ավիաընկերություն, եւ Հայաստանին պետք է ազգային, ոչ թե ազգային, որովհետև դա մի քիչ ուրիշ կարգավիճակ է, հայկական ավիաընկերություն, որը մրցակցային կլինի շուկայում։ Իսկ կան առաջարկներ, պարոն Պաշտոն։ Հա՞, առաջարկներ կան։ Տարբեր առաջարկներ, այո, կան, բայց այդ առաջարկների մեջ ցավոք սրտի շատ հաճախ տեղը զբաղեցնում են հատվածը, որ գիտեք ինչ, մեզ պետքա ֆինանսավորեք։ Մենք ասում ենք, չի լինի տենց, որովհետև 1-2 ինչքան կարող ենք ֆինանսավորել։ Զարգացման ծրագիրը պետք դնել գործունեության հիմքում, որ մրցունակ ավիաընկերությունը լինի։ Ես ամբողջ խնդիրը։